Իրեն ասացի գալու է ինչ-որ փաստաթուղթ է ստորագրելու, որի բովանդակությանը ոչ մեկ ծանոթ չեն։ Այլընտրանքը դրա ձեր պատկերացմամբ ո՞րն է լինելու, այսինքն խաղաղության Հիմա եթե դուք ասում եք այլընտրանք, հիմա եթե ես ձեզ ասում եմ, սպասեք, ես ձեզ ասում եմ, այս մեքենան վերցրեք, դուք ասում եք, բայց ես ինչ մեքենա, ասում եմ կապ չունի։ Ասում եք, բայց եթե չգիտեմ։ Հիմա դուք փաստաթուղթ է մարդը, այս սովորական փաստաթուղթ չի բան, ԶԱԳՍ-ի վկայական չի, էլի։ Երկու հոգով չեն մտնում ԶԱԳՍ։ Ես չգիտեմ, դուք վստահ եք, որ դա խաղաղություն բառը այդ ամեն ինչի հետ կապ ունի։ Կներեք, ես 2021 թվականից այդ խաղաղություն բառը լսում եմ, 2021 թվականին այդ խաղաղության օրակարգով մարդիկ եկան, 2022 թվականին եղավ Ջերմուկի դեպքերը, 2023 թվականին վերջնականապես հանձնվեց Արցախը։ Մենք անընդհատ կորցնում ենք այն բոլոր հիմքերը պետական, որի վրա ստեղծվել է այս պետությունը։ Մեզնից պահանջում են փոխել սահմանադրությունը, մեզ ասում են հրաժարվեք ձեր անկախության հռչակագրից։ Այս ամեն ինչ, ինչ որ ես ասում եմ, իշխող ուժի ղեկավարը իր բերանով է ասել, որ մենք սպասեք, ամեն ինչը բարեփոխելու եմ, եթե Արցախի ժամանակն էլ եկավ, Արցախն էլ եմ բարեփոխելու ու այդ շանտաժը, ինչ որ խռխռացող պատգամավորներ կան քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում, որոնց սովորաբար նոր տարվա սեղանին դրանց մարմնի մի հատվածն են դնում։ Այդ խռխռացողները, երբ որ Արցախի մասին խոսում են, այդ առանց մայկա տրուսիկ ծառայածները, այդ որ անընդհատ բոլորին ինչ որ չծառայելու կամ բանակից փախնելու մեջ են մեղադրում, արտգործնախարարի տեղակալը, կասեք ինչ գիտությունով է զբաղվում։ Հարցրել եք երբևիցե։ Վահան Կոստանյանի Ո՞ր տեղակալը։ Հա, այդ երևույթի։ Ինչ գիտությամբ զբաղվելու պատրվակով է ինքը բանակից ազատվել։ Անդրանիկ Քոչարյանի տղեն ինչ գիտություն։ Ես էլ ձեզ կոնկրետ բաներ եմ ասում։ Սպասեք, մի մտեք այդ Արցախի գիծը, Արցախը իմ ներսում է, սպասեք։ Արցախը իմ ներսում է, իմ գլխի մեջ է, իմ հոգու մեջ է, 150 հազար հատ Նիկոլ Փաշինյան ու իրապես խռխռացող բաներ լինեն, ուսապարկեր լինեն, այդ Արցախի օրակարգը, որ իրանց մտածում են Լեննականում, որ բերեցին Արցախի օրակարգ մտցրեցին, բանը, գյումրեցիները, վայ, Շիրակի մարզից ու Գյումրիից ամենաշատ տղեկն են գնացել Արցախում ծառայել։ Ամենաշատը։ Այդ հստակ վիճակագրություն կա, այդ մեկ։ Երկրորդը, ով գյումրեցուն ուզենա ներկայացնի վախկոտ, բանակից փախնող, փողով Արցախից թռնող, Դե արդեն ներկայացնում Արդեն հակադարձել։ Դե այսօր գյումրեցիները իրանց պատասխանը այդ ամեն ինչին կտան, որովհետև մարդը նույնիսկ բառապաշարի մեջ այնքան հստակ չի, որ ասում է Արցախը այնքան վատ տեղ էր, վատ չէ, վտանգավոր բառ կա, եթե ուզում ես օգտագործես, պետք է օգտագործես վտանգավոր բառը, ոչ թե վատ։ Հայաստանի Արցախի մասին երկրորդ անգամ ատելություն քարոզեց։ Ես գիտեմ մի շատ կարևոր բան, ժողովուրդ ջան։ Արցախի մասին խոսելուց ես միշտ շատ ավելի հուզմունքով եմ խոսում, որովհետև 2016 թվականից սկսած իմ կապը իմ հայրենիքի, իմ փոքր հայրենիքի, իմ ցավոք սրտի այս պահի դրությամբ զավթված հայրենիքի հետ շատ ավելի կոնկրետ է եղել եւ ապրիլյան պատերազմի ժամանակ ես ձեռք եմ բերել շատ լավ ընկերներ ապրիլյան պատերազմի մասնակցած գյումրեցի ընկերներ։ Նարեկ ջան, մի վայրկյան, էլի։ Դրա համար այն բոլոր մարդիկ, ովքեր փորձում են հրապարակներում գոռալ, որ Գյումրիի ընտրություններով փորձում են լուծել Արցախի հարցը, Գյումրիի ընտրություններով մենք փորձում ենք լուծել Գյումրիի հարցը։ Գյումրիի ընտրություններով մենք փորձում ենք լուծել Հայաստանի Հանրապետության ժողովրդին արթնացնելու նոր իմպուլս տալու հարցը։